Ուշադրություն դարձրեք հենց այստեղ, հենց այս էկրանին։ OLED էկրանները դարձել են առավել հասանելի, քան երբևիցե եղել են հասանելի, ոչ միայն Note 10-ում, այլ ամբողջ աշխարհում, որովհետև մենք ձեզ համար ունենք նախ 16% զեղչ, այն արդեն զեղչվել է 16%-ով, եւ դուք նրա համար ունեք ֆանտաստիկ հնարավորություն ձերբերելու նաեւ այլ 100% ապարիկով 12 ամիս արտոնյալ ժամկետով։ Եթե տակվում է, անպայման գրեք, հարցրեք, արտիկուլը մեր կայքում կարող եք գտնել։ Սա OLED էկրանով 55 դյույմ 140 սանտիմետր 4K Ultra HD Filmmaker ռեժիմով արտադրված Android համակարգով Hyundai հեռուստացույցն է, LG էկրանով։ Տեսեք ինչ բարակ է այս հեռուստացույցը։ Իրականում շատ բարակ է, ոչ թե բարակ է, այլ ամենաբարակ արտադրված էկրաններից մեկն է մարդկության պատմության ողջ ընթացքում։ Ես ուզում եմ, որ դուք տեսեք անպայման այս գունային խավը, այս կոնտրաստները։ OLED էկրանի լույսի ֆիզիկան իրեն մրցակից չունի։ OLED էկրանները արտադրված LG կողմից այնքան լավն են, որ նույնիսկ Samsung-ը գնում է LG-ից OLED էկրանները, տեղադրում իր smart հեռուստացույցների վրա եւ վաճառում նրան։ Հավատացեք, OLED էկրանները կատարելությունից ընդհանրապես մի փոքր են հեռու։ Եվ այստեղ նաև ունենք կատարյալ գին, կատարյալ 100% ապարիկով պայմաններ։ Մի խոսքով ամեն ինչ, որ դուք ունենաք, հրաշալի հեռուստացույց, 16% են ձեղչվել է։ Հաշվի առնելով նրա գինը, դա մի քանի տասնյակ հազար դրամ է։ Եթե տարվում է, անպայման գրեք, այցելեք մեզ, եւ դուք անպայման կունենաք լավագույն հեռուստացույցը, որի մասին երազել էին։ Իսկ սա իրականում քայլող երազանք է, որովհետեւ OLED էկրանը մարդկության պատմության ընթացքում արտադրված լավագույն էկրանն է։